Ընտրությունները սպասում եք այսպիսի ընտրություններ, թե չէ ի՞նչն է ձեր համար անկանխատեսելի։ Անկանխատեսելի բան չկա։ Իշխանությունների կողմից պատարվեցին, ինչպես պատարել, գրավեցին տեխնոլոգիաները, որ տարիների ընթացքում ներկայանում են դրական շարք ավելի արժանի դրական շարքի։ Ինչ որտեղ կարուսելներ, մեր ճնշումներ պետական հիմնադրամի աշխատողների կան, որ տարիների ընթացքում դուք քաջատերյակ եք։ Ոչ մի բան չի փոխվել, այս ժամանակաշրջանը մանկապես այս քարոզիչ պատկերացումը ժամանակակից ժողովուրդ համախմբվածության մեծ հարցերից չկա, բայց այդ իշխանությունները արեցին են, ինչ որ արեցին են, ընդհանրապես այս ցանկությունը բոլոր իշխանությունները հետևել են արդյունքներին, շնորհակալություն այդեն բոլոր իրականությունների, որի ժամանակահատվածում կարողացան անկողմնական, գրեթե անկողմնական ցույց տալ Երազանի դեմքը եւ ինչ կատարվեց Երազանի մետընտրությունների ժամանակ եւ ինչ իրավիճակա այսօր Երազանի։ Այդ խնդրերի նաեւ որ հարցերը հնարավոր ես լինեն մետընտրությունների շրջանակներ։ Բայց ընդհանուր ինչ վերաբերում է, որ մենք պաշտպանել ենք մեկը, բնականաբար մենք պաշտպանել ենք մեկը, բայց դա չի նշանակում, որ դրսում ընտրակերտիկները ընդեղ եղել են խոշոր գումարի բաժանում, 10-ից մինչև 50,000 դրամ։ Բնականաբար ստարիներ ընթացքում եկել են ժողովրդին, հատկապես Երազգանում, եվ այդ հավաքված գումարը բաժանումը, որ հետո լինելու ցավակ է։ Ես ուզում եմ նաև արդյունքից ընդունելով շնորհակալություն այդ 10,500 մարդին, որ ինձ ձայնատվել է, ոչ թե նրա համար, որ ինձ ձայնատվել է, այլ նրա համար, որ իր ամեն դեպի ապագան, ամեն դեպի հաջողության ապագան, և Երազգանում դուք ակնհայտ եք եղել, և պարզա, որ Երազգանում դուք բան պետք է փոխվի։ Չի կարա 14-րդ քաղաքապետը Երազգանը հասել է այդ վիճակին, նորից մնար Երազգան, այսինքն մինչև 4-5 տարի մնա Երազգանի բան չմնա։ Եվ ուզում եմ ասեմ, որ Երազգանում արդեն կարողացել են որոշ մարդկանց ուղղները լավանալ, քանի սա ընտրության ժամանակ մարդիկ գնում են գումարը։ Այսինքն մարդիկ գերադասում են 4-5 կուշտակներ, մեկում գետալի բողոքը։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ շուտով ամենամեծ բողոքները կլինեն այն մարդիկ, ովքեր գումարը գցել են, այն գաղափար չվիրավորեն, առանց մտածելու ձայն են տվել հրապարակորդում։ Մասնակցությունը հավաքվեցին պաշտոնյաների, ազանգեցին, որ մասնակցեցին։ Մասնակցությունը կային բուրկիներ, սնիգերներ, կոզիկներ, ոչ կա չի։
ուղղորդը նկատեցին կարծ առողջելի պատկանող անվճար բարեկորտական երթուղիներից համապարզել եք նա ինչ մասնակցություն ունեցել։ Ես չեմ հասկանում գալիս առողջանալ ինչի համար էր այդքան մարդ ուղղել, եթե քաղաքացիություն շահույթ են գրախոսում գրազան տարբեր շրջաններից, թե ուզում էին ինձ ասեին, ես ինքը լավ գիտի, ես այդ պատկերի մեջ չկամ, որոնց առողջանալ, բայց Արմեն Աշոտյանը դներով